Հաղորդման գործընկերն է Էլիպս ձեռնարկությունը։ Հեռակառավարվող դարպասներ, դռներ, կոդավորված փականներ, չհրկիզվող պահարաններ, էլեկտրոնային կոդավորման։ Այս ամենն այսօր նաև ապառի։ Էլիպս, ապահովության երաշխիք։ Բարև ձեզ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է այսօր մեր ծրագրում։ Տարածքը մեծ էր, ժամկետն անորոշ, չին հրապարակում էլ պատշաճ հսկողություն չէր իրականացվել։ Սրանք հանգամանքներ էին, որ դժվարացնում էին բացահայտման աշխատանքը։ Փոքրիկ խարույկի շուրջը շարած քարերի վրա դրել էր մետաղյա թավա, մեջը լցրել կանեփանման զանգված, ավելացրել մի քիչ ձեթ։ Զգուշացրեք ձեր երեխային, որ դպրոց գնալիս, պարապմունքից վերադառնալիս աշխատի քայլել մարդաշատ վայրերով, որտեղ հնարավոր վտանգը մի քանի անգամ նվազում է։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառությանն առնչվող ցանկացած միջադեպի բախվելիս մեկ անգամ ևս համոզվում ես, որ հասարակության համար լուրջ վտանգ են ներկայացնում թե այդ չարիքի ճիրաններում խարխափողները և թե առավելապես նրանք, ովքեր տարածում են այդ չարիքը։ Սեպտեմբերի 4-ին ոստիկանության Սպիտակի բաժնում ահազանգ ստացվեց։ Էստոնական թաղամասում Դոմիկնենի մոտ հովոն կրակ է վառել ու շիլա է եփում։ Ոստիկանները գիտեին, թե ինչ շիլա է ու անմիջապես մեկնեցին դեպքի վայր։ Հովոն 1970 թվականին ծնված Հովանես Ղազանջյանը, որ բոլորովին էլ խոհարար չէր, դեռ եփում էր իր ճաշը։ Փոքրիկ խարույկի շուրջը շարած քարերի վրա դրել էր մետաղյա թավա, մեջը լցրել կանեփանման զանգված, ավելացրել մի քիչ ձեթ, ահա և հովոյի ողջ ճաշը, որը իրավաբանական առումով ձևակերպվում է որպես ուտելու եղանակով օգտագործվող թմրանյութ։ Հովանես Ղազանջյանն ընդունում է, որ թմրանյութն իրեն հասցրել է կործանման եզրին, որ կախման մեջ է ու կարծես մի քիչ էլ գլուխ գովելով ասում է. «Ուրիշն է շիլեից, որ 2-3 կթալ ուտի, կարող է խելքի չգալ, իսկ ինքը 27-28 կթալ կարող է ուտել»։ Այս պարագայում դժվար է նույնիսկ բարյախորժակ մաղթելը։ Սպիտակի ոստիկաններն իրենց գործողություններն էին կատարում ըստ կարգի, երբ խարույկի տեղից քիչ հեռու թփերի մեջ գտան պոլիեթիլենային պարկ, մեջը թավաներ էին ու կացաներ, իսկ պարկի կողքին կար նաև ապակե 2 տարա, տնայնագործական եղանակով պատրաստված պահածո։ Պարզվեց, որ այդ ամենը Հովանեսն է թաքցրել։ Օգոստոսի 27-ին կամ 28-ին, օրը չէր հիշում, ցերեկով, ձևախախտելով պատուհանին ամրացված մետաղական թիթեղը, Ղազանջյանը մտել էր քիչ վերևում գտնվող այս տնակն ու հանել պարկի պարունակությունը։ Երկրորդ անգամ էր մտել նույն տնակը, նույն եղանակով, արդեն սեպտեմբերի 4-ին ու հանել պահածոները։ Մտա հարևանի տուն ակոշկով, վերցրեց կասիլիկը, դե դու պիտի տանեի դնեի։ Եվ վերջ, այսքան բան։ Թմրամոլությունը հասցրեց նաև գողության։ Մնում է մաղթել Հովանես Ղազանջյանին ու նրա նմաններին, որ արագ հասկանան թմրամոլության հետևանքները, կանգնես թափ և ուղիղ ճանապարհի վրա, քանի որ որպես կանոն թմրամոլությունից մինչև այլ քրեորեն պատժելի արարքներ մեկ քայլից էլ քիչ է։ Հաճախ ամենատարբեր առիթներից սկիզբ առած վիճաբանությունները տխուր վերջաբան են ունենում։ Արմավիրի մարզի Արաքս գյուղում այդ օրինակ ճակատագրի արժանացավ նաև Չնչին առիթից ծագած կենցաղային վեճը, որը դարձավ դանակահարության պատճառ։ Սեպտեմբերի 3-ին ժամը 22:25-ին հիվանդանոցից ոստիկանության վաղարշապատի բաժինը հազանգ ստացվեց, որ մարմնական վնասվածքով իրենց մոտ է ընդունվել Արաքս գյուղի բնակիչ 1989 թվականին ծնված Գևորգ Սիրականյանը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ նույն օրը ժամը 21:30-ի սահմաններում Հայրենի գյուղում ծագած վիճաբանության ժամանակ Սիրականյանին դանակահարել է համագյուղացի 1993 թվականին ծնված Տիգրան Մարկոսյանը։ Համագյուղացիների վեճին Մարկոսյանը իր ասելով մասնակից էր դարձել պատահաբար, չգիտեր անգամ, թե ինչն էր եղել վեճի պատճառը։ Այդպես պատահաբար էլ գրպանից հանել էր ծալովի դանակն ու պատահաբար հարվածել էր հավաքվածներից մեկին, թե ում դարձյալ չգիտեր։ Իմացավ ոստիկանության վաղարշապատի բաժնում, ուր բացատրական աշխատանքների արդյունքում ինքնակամ ներկայացել էր, իսկ թե ինչու էր գրպանում դանակ պահում։ Պարզվեց, գետից հաճախ էր խեց գետին որսում, իսկ դանակը պետք էր գալիս ցանցաթելերը կտրելու համար։ Այսօր աղետի գոտին առաջվանը չէ գոնե առաջին հայացքից, ավերածության հետքեր չկան, իսկ շինարարություն կա, տներ են կառուցվում, նաև Սարամեջ ու Ջրաշեն գյուղերում։ Սպիտակն ու Հարևան գյուղերն առաջվանը չեն, գոնե առաջին հայացքից աղետի գոտու հետքեր չկան, իսկ շինարարություն կա, տներ են կառուցվում, նաև Սարամեջ ու Ջրաշեն գյուղերում։ Շինարարություն իրականացնողներից մեկն էլ բարդ ու օտարահունչ անվամբ փակ բաժնետիրական մի ընկերություն է, որին փորձենք կրճատ կոչել IDC։
Այս ընկերության փոխտնօրենն էլ հուլիսի 27-ին հայտարարություն էր տվել, որ ընկերության կողմից պետական աջակցության միջոցներով անհատական բնակելի տների կառուցման շինհրապարակներից Լոռու մարզի Վերոհիշյալ գյուղերում նոր կառուցվող տների վրայից ու մոտից բաց տեղանքից գողացվել է տանիքի ծածկի մետաղյա 27 թիթեղ և մոտ 780 կիլոգրամ ամրան։ Ասվում էր նաև, որ գողությունը կատարվել է հուլիսի 1-ից 26-ն ընկած ժամանակահատվածում։ Ստանալով հայտարարությունը, ոստիկանության Սպիտակի բաժնի աշխատակիցները գործի անցան։ Տարածքը մեծ էր, ժամանակն անորոշ, շինհրապարակում էլ պատշաճ հսկողություն չէր իրականացվել։ Սրանք հանգամանքներ էին, որ դժվարացնում էին բացահայտման աշխատանքը, բայց դժվարություններն աստիճանաբար հաղթահարվեցին ու աստիճանաբար էլ գծագրվեց անցյալ օրերի քրոնիկոնը։ Հայտարարություն ստանալու հաջորդ օրն արդեն ոստիկանները հայտնաբերեցին գողոն, բայց միայն մի մասը՝ տանիքի 10 թիթեղ։ Պարզվեց, որ նույն IDC ընկերության ատաղծագործ Արևաշող գյուղի բնակիչ Ահարոն Համբարյանը չարաշահել էր իր արհեստավոր գործընկերոջ Մհեր Ալավերդյանի վստահությունը։ Նրան ասելով, թե ղեկավարությունը տեղյակ է, Համբարյանը հանգիստ տարել էր թիթեղները։ 10 թիթեղն էլ հայտնաբերվեց, Ահարոն Համբարյանն էլ բերման ենթարկվեց ոստիկանության Սպիտակի բաժին և բոլոր անհրաժեշտ գործողություններից հետո ստորագրությամբ բաց թողնվեց։ Չմոռանանք նշել, որ Համբարյանը ապրանքափոխանակություն էր կատարել մի քաղաքացու հետ, 10 թիթեղի դիմաց վերցնելով մեկ գար։ Մնում էր պարզել մնացած թիթեղների ու ամրանների ճակատագիրը։ Օգոստոսի 15-ին Շիրակամուտ գյուղի իր տնից բաժին բերվեց Աբգար Կուրղինյանը։ Նա որպես վարորդ էր աշխատում, բայց ոչ թե IDC, այլ AGG ընկերությունում։ Սահմանափակ պատասխանատվությամբ այս ընկերությունն էլ է զբաղվում տների շինարարությամբ, ու երկու ընկերությունների շինհրապարակները երբեմն իրար մոտ են լինում։ AGG-ին պատկանող Զիլ Բեռնատարով ապրանք տեղափոխող վարորդը որոշել էր վնաս պատճառել, բայց ուրիշ ընկերության։ Հուլիսյան մի օր Կուրղինյանը կոնկրետ օրը չհիշեց։ Սարամեջ գյուղի կիսակառույցի մոտից նա գաղտնի հափշտակում է ամրանները 7 պատրաստի կոնստրուկցիայի տեսքով ու տեղափոխում իր տան բակ։ Ամրաններն ամբողջությամբ հայտնաբերվեցին, Աբգար Կուրղինյանն էլ բերվեց բաժին, ապա ստորագրությամբ բաց թողնվեց։ Մնում է գտնել ևս 17 թիթեղ։ Իդեպ, հետագայում պարզվեց, որ պակասում է ոչ թե 17, այլ 18 թիթեղ։ Միջոցառումները շարունակվեցին։ Եվ ոստիկանների ուշադրության կենտրոնում կրկին հայտնվեց Ահարոն Համբարյանը։ Պարզվեց, որ նա նախնական համաձայնության է եկել Սպիտակի Փյունիկ թաղամասի բնակիչ Հայկ Բաղոյանի հետ։ Հուլիսի 22-ի լույս 23-ի գիշերը ժամը 1-ի սահմաններում մեքենայով եկել են Սարամեջ գյուղ, նույն IDC ընկերության շինհրապարակ ու գաղտնի հափշտակել թիթեղները։ Այս դրվագով էլ գողոնը գտնվեց, մասամբ արդեն օգտագործված։ Դարձյալ բաժին բերվեց Համբարյանը, որին կես ժամ անց ընկերացավ Հայկ Բաղոյանը։ Այսպիսով հայտնաբերվեց IDC ընկերության ողջ կորուստը, դեռ մի թիթեղ էլ ավելի։ Աղետի գոտում շինարարական աշխատանքները շարունակվում են։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 8-ից 15-ը արձանագրվել է սպանության 1 դեպք։ Անցած 7 օրում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 66 դեպքից բացահայտվել է 52-ը, գողության 71 դեպքից 45-ը, կողոպուտի 13 դեպքից 7-ը, իսկ խարդախության 17 և խուլիգանության 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության 1, մարմնական վնասվածք հասցնելու 10-ը, գողության 5 և խարդախության 1 դեպք։ Անցած շաբաթվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 55 պատահար, ինչի հետևանքով 5 մարդ զոհվել է, 68-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Սեպտեմբերի 9-ին ժամը 15-ի սահմաններում Երևանի բնակիչ 1969 թվականին ծնված Կարեն Պետրոսյանը Նոր Արեշի 5-րդ փողոցի 13.1 տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Նրա հագին եղել է սպիտակ գույնի սև գծերով վերնաշապիկ, ջինսե անդրավարտիկ և սև կոշիկներ։ Օգոստոսի 30-ին ժամը 18-ի սահմաններում Երևանի բնակիչ 1979 թվականին ծնված Աննա Ալիխանյանը Արցախի 61-րդ փողոցի 12 բնակարանից դուրս է եկել և չի վերադարձել։ Հակին եղել է գույնզգույն ամառային շրջազգեստ սպիտակ կաշվե կոշիկներ։ Կարեն Պետրոսյանի և Աննա Ալիխանյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 45-0202-57-09-33 հեռախոսահամարներով։ Սեպտեմբերի 17-ին 14:00-ից 24:00, իսկ սեպտեմբերի 19-ին ժամը 7:00-ից 14:00
Դադարեցվելու է տրանսպորտի շարժը մայրաքաղաքի հետևյալ փողոցներում. Կորյունի փողոց, Մեսրոպ Մաշտոցի փողոցա, Մարշալ Բաղրամյան փողոցա, Պրոշյան փողոցից մինչև Մոսկովյան փողոցն ընկած հատվածը, Մոսկովյան փողոց, Սարյան փողոց, Ամիրյան փողոց, Հանրապետության հրապարակ, Տիգրան Մեծի փողոցա, Երվանդ Քոչարի փողոց, Ալեք Մանուկյան փողոց, Սայաթ Նովայի փողոցա, Թումանյան փողոց. Խնդրում ենք բոլոր վարորդներին նշված ժամանակահատվածում նշված վայրերից դուրս բերել կայանված տրանսպորտային միջոցները, այլապես դրանք կտարհանվեն։ Հայցում ենք մայրաքաղաքի բնակիչների և հյուրերի ներողամտությունը պատճառված անհարմարության համար։ Հանցագործությունը բոլոր ժամանակներում համարվել է պատժելի արարք և միշտ դատապարտվել ու խարազանվել է։ Պատիժն ինքնանպատակ չէ և հանդիսանալով պետական հարկադրանքի առանձնահատուկ ձև, նպատակ ունի նախ և առաջ հանցագործին մեկուսացնել հասարակությունից, զերծ պահել նոր հանցագործությունների կատարումից, իսկ ապա վերադաստիարակել նրան և հասարակություն վերադարձնել որպես լի իրավանդամ։ Այս իմաստով հետախուզվող անձանց հայտնաբերումը եղել և մնում է իրավապահների ուշադրության կենտրոնում։ 22-ամյա Խաչատուր Պետրոսյանը հաշվառված է Երևանի Տիգրան Մեծի փողոցի մի բնակարանում, բայց փաստացի ապրում է մոլդովական փողոցում, Վարձով։ Հենց այս վերջին հասցեից էլ նրան բերման ենթարկեցին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ու նոր Նորքի բաժնի աշխատակիցները։ Դեռևս այս տարվա հուլիսի 18-ին Արմենիա բժշկական կենտրոնից ահազանգ էր ստացվել, որ կտրող ծակող գործիքից ստացած վնասվածքներով իրենց մոտ է տեղափոխվել ոմն Մովսես Ալեքյան, իսկ դեպքը տեղի է ունեցել Կոտայքի մարզի Զովունի գյուղում գտնվող Միլիոն Խաղատանը։ Ոստիկանության ՆԱԻԴ-ի բաժնի ոստիկանները պարզել էին, որ նույն օրը ժամը 23:30-ի սահմաններում կոնֆլիկտ էր ծագել խաղատան աշխատակիցների ու մի հաճախորդի միջև։ Խաղատան բակում շարունակված վիճաբանությանը միացել էին նաև հաճախորդի ընկերները, որոնցից մեկն էլ Խաչատուր Պետրոսյանը դիտավորությամբ երկու անգամ սուր կտրող գործիքով հարվածել էր Մովսես Ալեքյանի կրծքավանդակի ձախ կեսին, սրտի շրջանին։ Դեպքից հետո Պետրոսյանը խուսափել էր քննությունից ու ոստիկանության կենտրոնականի բաժնում նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Հետախուզվողի Վարձու բնակարանում կատարված խուզարկությամբ հայտնաբերվեցին գործարանային արտադրության առանց համարի ատրճանակ, 9 մմ տրամաչափի 8 փամփուշտով լիցքավորված փամփշտակալով, դեղահաբեր, ծալովի դանակ, իսկ զուգարանակոնքի մոտ կես գրամ դեղնականաչավուն գույնի մարիխուանա տեսակի թմրամիջոց հիշեցնող զանգված։ Հայտնաբերվածն արգելավվել և ուղարկվել է փորձաքննության։ Խաչատուր Պետրոսյանը տեղափոխվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Սեպտեմբերի 9-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության և ոստիկանության Շենգավիթի բաժինների ծառայողների համատեղ խմբի իրականացրած օպերատիվ միջոցառումներով Երևանի Արտաշեսյան փողոցի 50 կոտորակ 1 շենքի մոտից բերման ենթարկեցին 42-ամյա Արամ Չոբանյանին, որը 2010 թվականի հունվարի 12-ից ոստիկանության Նոր-Նորքի բաժնի կողմից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 175 հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով, այն է ավազակային հարցակում, որ կատարվել է առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու նպատակով։ Արամ Չոբանյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը և վերջինս տեղափոխվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Սեպտեմբերի 9-ին ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողների իրականացրած օպերատիվ միջոցառումներով Նորագավիթի 7-րդ փողոցի 41 տնից բերման ենթարկվեց 25-ամյա Արթուր Ասատրյանը, որը 2009 թվականի սեպտեմբերի 26-ից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածի 4-րդ մասի և 235 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Հոգեբանների պնդմամբ մարդը որպես անհատականություն սկսում է ձևավորվել պատանեկության տարիներին, անցումային տարիքում, թե ինչպես կարելի է դեռահասին զերծ պահել տարաբնույթ հոգեբանական ճնշումներից ու բարդույթներից, իսկ ծնողներին արժանանալ երեխայի վստահությանը նրա հասունացման ճանապարհին մեր տեսանյութում։ Սեպտեմբերի 1-ին մեկնարկեց նոր ուսումնական տարին։ ԵՌՄՍ արձակուրդներից հետո աշխատանքային Երուսաղեմը հանրապետության բոլոր ուսումնական հաստատություններում ամեն առավոտ փողոցները լցվում են դասի շտապող երեխաներով, իսկ փողոցը, ինչպես գիտեք, լի է և դրական, և բացասական անակնկալներով։ Հատկապես բացասական անակնկալների առումով առավել խոցելի են ցավոք երեխաները։ Անչափահասին հնարավոր վտանգների ձերծ պահելու համար անհրաժեշտ է, որ տանածնողները, դպրոցում մանկավարժները կարողանան համապատասխան խորհուրդ տալ, թե ինչպես պետք է վարվեն բոլոր, այդ թվում անկանխատեսելի իրավիճակներում։ Մեկանգամյա զրույցով սահմանափակվելն արդյունավետ չէ, քանի որ մեր երեխաների անվտանգությունը թերևս մեզ համար ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Երեխաները պետք է հստակ իմանան, թե ինչպես պահեն իրենց դպրոցում, փողոցում, բակում, շենքի մուտքի մոտ կամ վերելակում, եթե մենակ են։
Անվտանգության տեսակետից դպրոցում իրականացվող բացատրական աշխատանքների վերաբերյալ որոշեցին զրուցել Երևանի թիվ 62 դպրոցի տնօրեն Մարինե Սողոմոնյանի հետ։ Իհարկե կազմակերպում ենք, այս հարցում մեզ նաև օգնության է գալիս մեր տարածքային տեսուչը ոստիկանության։ Պիտի ասեմ, որ անցյալ տարի մենք դպրոցում ունեցան կցված տեսուչ, սա ավագ դպրոցի հետ խնդիրների հետ կապված էր, որպեսզի ուրեմն այն երեխաներն, ովքեր դրսից մտնում են մեր դպրոց, արդեն ավագ դպրոց, որպեսզի խնդիրներ չլինեն տարբեր դպրոցների երեխա, տարբեր ընտանիքներում դաստիարակություն ստացած, և փորձում ենք այս տարբեր երեխաներին մերել։ Երեխան դպրոցի դարպասներից ներս իհարկե ապահով է, բայց նույնը չի կարելի ասել արտադպրոցային ժամանակի մասին։ Ահա թե ինչու երեխաները պարտավոր են իմանալ ու մտապահել, որ փողոցում չի կարելի զրույցի բռնվել անծանոթների հետ, լինի տղամարդ թե կին, ոչ մի դեպքում չի կարելի անծանոթի հետ որևէ տեղ գնալ, առավել ևս նստել անծանոթի մեքենան, նույնիսկ այն դեպքում, եթե նրա խոսքը առավել քան համոզիչ է հնչում։ Շատ կարևոր է, որ երեխան փողոցում իր հետ պատահած ցանկացած դեպքի մասին տեղյակ պահի ծնողին կամ ուսուցչին։ Երեխայի և մեծահասակի փոխհարաբերություններում շատ կարևոր է վստահության գործոնը։ Իսկ թե ինչպես կարելի է շահել երեխայի վստահությունը կամ ինչպիսի մոտեցում ցուցաբերել նրա հանդեպ, արդեն ոչ միայն ցանկության, այլև իմացության խնդիր է, յուրօրինակ արվեստ, որը պետք է տիրապետել։ Մեզ ուզող հարցերի պատասխանները որոշեցինք ստանալ հոգեբանից, ով ավելի քան պարզ է պատկերացնում երեխայի աշխարհընկալումը։ Զրույցները տեղ կհասնեն այն դեպքում, եթե երեխան վստահի իր ծնողին, նաև այն գաղտնիքների մեջ, ճակերտավոր գաղտնիքների մեջ, որը որ ըստ իրեն ցանկալի չի ասել։ Անվտանգության տեսակետից երեխաների համար բավականին խնդիր է համարվում հենց մեր գործունեությունը, մեծահասակների գործունեությունը, որքանով ենք մենք օրինակ ծառայում նույն երեխաներին փողոցում անցնելիս, փողոց անցնելիս, որքանով ենք մենք օրինակ ծառայում այն օրինախախտումները կամ զանցանքները, որը որ մենք տեսնում ենք փողոցում եւ միջամտում կամ համապատասխան արձագանքում, և երեխաները այն ինչ որ տեսնում են մեծահասակներից, նել նմանատիպ վարքագիծ էլ իրենք արդեն դրսևորում են համապատասխան իրավիճակներում։ Տարբեր միջավայրերում օրվա տարբեր ժամերին երեխան կարող է բախվել այլևայլ գայթակղիչ առաջարկների, որոնք իրականում հղի են անկանխատեսելի հետևանքներով։ Ծնողները, ավագ եղբայրներն ու քույրերը, ընկերները միշտ պետք է տեղյակ լինեն իրենց կրտսեր բարեկամի գտնվելու վայրի ու նրա զբաղմունքի մասին։ Երեխաներն էլ միշտ պետք է հիշեն, որ անհրաժեշտ է խուսափել ինչպես մեծերի, այնպես էլ հասակակիցների հետ տարաբնույթ կասկածելի գործարքներից։ Եթե երեխան այնպիսի իրավիճակի մեջ է, որտեղ որ տագնապ ազգում, անմիջապես մոտենալ ցանկացած ոստիկանի համազգեստով մի անձնավորության և ասել այդ խնդիրների մասին, որովհետև շատ դեպքերում հնարավոր չի լինում գնալ տուն, մինչև տուն գնալ և այլն և այլն։ Այսինքն փողոցում տեսնել ընկերոջ, հավաք ընկերոջը ոստիկանին տեսնել։ Ծնողներին կոչ են կանում երեխաներին չտալ թանկարժեք իրեր, ոսկյազարդեր կամ բջջային հեռախոսներ, այդ դեպքում նրանք թիրախ են դառնում չարամիտների համար։ Ամենակարևոր կանոններից մեկը. Զգուշացրեք ձեր երեխային, որ առավոտյան դպրոց գնալիս, երեկոյան պարապմունքից վերադառնալիս կամ պարզապես զբոսնելիս աշխատի քայլել մարդաշատ վայրերով, որտեղ հնարավոր վտանգը մի քանի անգամ նվազում է։ Իսկ եթե երեխան նկատում է կասկածելի մեկին, ով հավանական է հետևում է իրեն կամ իրենից վտանգ է ներկայացնում, ապա պետք է անհապաղ դիմի տարածքում ծառայություն կատարող ոստիկանին կամ որևէ մեծահասակի իր հետ պատահածի մասին պատմի ծնողներին։ Այս բոլոր չգրված օրենքներն ու չիկարելիները կօգնեն ապահովել երեխայի անվտանգությունը փողոցում։ Ծնողների նպատակային խորհուրդներն էլ դեռահասի մեջ կձևավորեն ապագա օրինապահ ու զգոն քաղաքացուն։ Հասարակություն ոստիկանություն կապի ամրապնդման, ոստիկանական ստորաբաժանումների աշխատանքի թափանցիկությունն ապահովելու, քաղաքացիներին հուզող հարցերին լիարժեք պարզաբանումներ տալու նպատակով ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչությունում գործում է ուղիղ կապ։ Սեպտեմբերի 13-ին հերթական ուղիղ կապի հյուրներ ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ, ոստիկանության գնդապետ Նորայր Մուրադխանյանը, ով հանգամանալից պատասխանեց քաղաքացիների 6 տասնյակից ավելի հեռախոսազանգերին, որոնք ընդգրկում էին ինչպես հանդիպման թեման, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերելու և Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնելու կարգը, այնպես էլ անձնագրային և վիզաների վարչության գործառույթներին առնչվող այլ հարցեր։ Սեպտեմբերի 20-ին հերթական ուղիղ կապի հյուրն է լինելու ոստիկանության կրթահամալիրի ուսումնամեթոդական և զարգացման վարչության պետ
Ոստիկանության գնդապետ Արմեն Ղազարյանը, թեման ոստիկանության կրթահամալիրի ուսումնական կենտրոն ընդունելության կարգն ու պայմանները։ Հարցերը կարող եք ուղղել ժամը 14:30-ից մինչև 15:30-ը 54-73-14 հեռախոսահամարով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցածրություն, մի շնոր հանդիպում։ Ոստիկանության մշակույթի կենտրոնը կատարում է 2011-2012 ուսումնական տարվա ընդունելություն։ Բարձրակարգ մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կտիրապետեք ձեր ընտրած մասնագիտությանը։ Բուժքույր, կոսմետոլոգ, 1 ուսումնական տարի, վարսահարդար, 3 ամիս, համակարգչային դասընթացներ, 40 օր, անգլերեն լեզվի ուսուցում։ Կատարվում է ընդունելություն նաև հետևյալ խմբերում. Ժամանակակից և ժողովրդական պարեր, 6 տարեկանից, լատինա աերոբիկա, բրեյք դանս, զանգակ վոկալ մանկական ստուդիա, վոկալ, սոլֆեջիո, պար։ Տեղեկությունների համար դիմել Նալբանդյան 130, հեռախոսահամարներ 59-65-86, 59-65-82, 56-41-47։ Հաղորդման գործընկերն է Էլիպս ձեռնարկությունը։ Հուսալի անվտանգության ապահովում, ակահրդեհային, ազդանշանային, տեսահսկման, մուտքի, ելքի և ռեժիմի վերահսկման գերժամանակակից համակարգեր։ Այս ամենն այսօր նաև ապառիկ։ Էլիպս, երաշխավորված անվտանգություն։